Կոտայքի մարզում մենք գիտենք, թե որ ուժն է և որ անձն է ավելի այսպես ուժեղ և մեծ ազդեցություններ ունի, խոսք այս դեպքում ԲՀԿ ղեկավար Գարիկ Ծառուկյանի մասին են, կարողանա՞ք այսպես մրցունակ թեկնածու լինել, հաշվի առնելով ԲՀԿ-ի ազդեցությունը այդ տարածաշրջանում։ Շուրջ 5 ամիս այս պաշտոնավարում եմ Կոտայքի մարզպետի պաշտոնում և անընդհատ ինձ այդ հարցը ուղղում են ազդեցության և այլն, բայց ես ձեզ պաշտոնապես ասում եմ, որ 5 ամիսների ընթացքում իմ լիազորությունը իրացնելիս որևէ խոչընդոտի, որևէ կաշկանդումի, որևէ միջամտության փորձ նշված քաղաքական ուժի կամ գործչի կողմից չի եղել մեր մարզում և մեր մարզի քաղաքական, տնտեսական, իրավական բարեփոխումները, խորքային գործընթացները, որ մի շարք մի մասին կարող է դուք տեղյակ եք, մի մասից տեղյակ չեք, բացառապես որոշումները կայացվել է իմ կողմից և իրացվել են մեր քաղաքական թիմի կողմից։ Ընտրություններ չեն եղել, պարոն Պետրոսյան, բացառապես հրազդան քաղաքի ընտրությունները, ընտրություն չի եղել, նույնիսկ ԲՀԿ-ն չի էլ մասնակցել, այս առումով դուք օրինակ հաշվարկել եք, թե որքան ձայն ունենք։ Հոկտեմբերին արտահերթ թիմ ընտրություններին 5 համայնքներում են եղել ընտրություն, Կոտայքի մարզում և 4 գյուղական համայնքներում, մենք ունեցել ենք մեկական քաղ պայմանագրի ներկայացնող տեխնացուներ, որոնք 4-ն էլ բավականին լավ արդյունքներով ընտրվել են։ Կանխատեսումներ չեմ ուզում անել, բայց մեր քաղաքական բարեփոխումների այս ֆոնին ես վստահ եմ, որ լրջագույն արդյունք արձանագրելու ենք և Կոտայքի մարզի քաղաքացին աջակցում է մեր գործընթացներին և դրա վառապացույցը այն փոփոխություններն են, որոնք մեր համայնքներում այս բնարկա են։ Իսկ դուք հաշվարկել եք ձեր շանսերը, եթե Սասուն Միքայելյանը նույն ԿՓ ցուցակով նույն Կոտայքի մարզից կրկին առաջադրվի կամ իր ընտանիքից որևէ մեկը, որովհետև վերջին ընտրություններին Հրազդանի չնայած չէիք սատարում, ԿՓ-ն չէր սատարում, բայց նրա որդին կարողացավ այսպես քաղաքապետ դառնալ, այսինքն ներքին մրցակցության առումով հիմա մամուլում խոսվում է խմորումների մասին, ավելի մտավախ ուներ չունեք, օրինակ Սասուն Միքայելյանի հետ կապված, որովհետև միշտ մտերիմ եք եղել, հետո ձեր հարաբերությունները լարվել էին այս ընթացքում։ Գնահատականները ձեր սուբյեկտիվ են, մեր հարաբերությունները չեն լարվել, իսկ մասնավորապես Կոտայքի մարզում ռեյտինգային թեկնածուների միջև կա մրցակցություն, բայց առողջ մրցակցություն։ Եվ նաև պետք է մատնանշեմ դարձյալ անցյալ տարվա մեր փորձը, երբ մենք մեր ամբողջ քարոզարշավը, մեր ռեյտինգային տեղնացուներով, այդ թվում նաև պարոն Միքայելյանի հետ մենք կարելի ենք միասին ամբողջ մարզի տարածքում։ Այսինքն այդ առումով որևէ մտահոգություն չկա, ավելին ասեմ նաև օրենքն է սահմանում, որ մինիմում մարզում պետք է առաջադրվեն նույն քաղաքական ուժից առնվազն 5 տեղնացուներ։ Այո, այդ թվում ես և պարոն Միքայելյանը կանք արդեն քաղաքական որոշման արդյունքում։ Վարչական ռեսուրսներ, ներողություն, երկուսն էլ եւ դուք եւ Պամիկյանը առաջադրվելու եք հաստատ։ Այո, այո, երկուսս հստակ առաջադրվելու ենք, մյուսների մասով դեռևս վարչությունը պետք է քննարկի առաջիկա օրին եւ որոշում կայացնենք։ Պարոն Պետրոսյան, հիմա դուք վարչական ռեսուրսների եք տիրապետում։ Մենք հիշում ենք հայտնի ձայնագրությունը, թե ինչպես ձեր տնօրեններից մեկը փաստորեն աջակցություն էր հայտնում, նույնիսկ մարտիկ էր դպրոցի աշակերտներ էր բերում։ Հիմա նույն սկզբունքով աջակցելու են ձեզ, նկատի ունեմ, որքանով եք չարաշահել վարչական ռեսուրսը, որքանով հենց տնօրեններն իրենք են ձեզ առաջարկելու իրենց ծառայությունը։ Բացարձակ չեմ շահելու վարչական ռեսուրսը, դա ես ասում եմ պատասխանատու տոնով, իսկ առհասարակ տվյալ տնօրենի նկատմամբ կիրառվել է ամենախիստ կարգապահական տույժը, գրավոր խիստ նկատողություն, և դրա արդյունքում ևս մեկ անգամ բոլոր 90 հիմնական և միջնակարգ դպրոցների տնօրենները զգուշացվել են, որ որևէ կերպ, որևէ քաղաքական ուժի, այդ թվում նաև իշխող քաղաքացիական պայմանագրի կուսակցությանը հանկարծ փորձ չանեն արջի ծառայությունը մատուցելու, և դրա վառապացույցը դարձյալ մեր նախորդ ամսվա թիմ արտահերթ ընտրություններն են, երբ որևէ ուսուցիչ, որևէ տնօրեն, որևէ բուժ հաստատության աշխատակից, մեր անմիջական մարզային ենթակայության հաստատություններում աշխատող, որևէ կերպ չի ներգրավել նախընտրական և ընտրական պրոցեսներին, դա ես ասում եմ պատասխանատու կերպով։ Ձեզ պարզապես եք հետագան պատկերացնում, թե օրենսդիրում արմնում, Նիկոլ Փաշինյանը նաև մամուլում շրջանառվեց, որ խիստ փակնիստի ժամանակ բարկացել է, ասել է նրանք, ովքեր պատկեր մտածում են, որ ինձ հետ քայլել են և պաշտոնի են հավաքնում, նրանք սխալվում են, այսպեսի լուսեր թող չունենան։ Կիսում եմ վարչապետի այդ ուրեմն ձևակերպումը միանշանակորեն, իսկ ազգային ժողովի ընտրությունից հետո թիմը և վարչապետը պիտի քննարկենք և թիմը և վարչապետ անձամբ որտեղ, որ իմ ռեսուրսը, իմ պոտենցիալը պետական կառավարման համակարգում նպատակահարմար կգտնի, այնտեղ էլ կիրացվեմ, բայց ինքս ինձ հոգեհարազատ է ավելի շատ գործադիր իշխանությունը։ Շնորհակալություն։